Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախկին նախարար, մակում Հայաստանի նախկին ներկայացուցիչ Ալեքսանդր Արզումանյանը կարծում է, որ Ադրբեջանը մակում լուրջ դիվանագիտություն է իրականացնում։ Այն, ինչ պահանջում էր Ադրբեջանը, այս պահին ստացել է եւ այս պահին նպատակահարմար չի գտնում հարցը դնել քվեարկության։ Իրավիճակը Ադրբեջանի գրավյալ տարածքներում բանաձևը մակի նստաշրջանի օրակարգի ցանվելու կապակցությամբ մեր արտգործնախարարության տարածած շնորհավորանքներին ի պատասխան Ալեքսանդր Արզումանյանը հարկամարեց ընդգծել, որ Ադրբեջանը ընդամենը մակի գլխավոր ասամբլեայի 64-րդ նստաշրջանի օրակարգից նախագիծը տեղափոխել է 65-րդ նստաշրջանի օրակարգ, որը մեկնարկելու է սեպտեմբերի 14-ին եւ գործելու է 1 տարի։ Իսկ 1 տարվա ընթացքում մակի գլխավոր ասամբլեայում նախագահելու է Թուրքիան։ Այդ հարցը նորից լինելու է Դամոկլյան սրի պես կախված մեր վրա։ Նախկին արտգործնախարարը չի կիսում այն տեսակետը, թե 1993 թվականից սկսած մակում Հայաստանին դատապարտող 4 բանաձև է ընդունվել։ Մակի անվտանգության խորհրդում երբևէ Հայաստանին դատապարտող որևէ բանաձև չի ընդունվել։ Ես պատրաստ եմ ողջունել ցանկացած երկրի, որը կճանաչի Լեռնային Ղարաբաղը որպես օկուպանտ, որը գրավել է Ադրբեջանի տարածքը, դրանով իսկ ճանաչելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կայացված լինելը եւ այն փաստը, որ կարող է նույնիսկ օկուպացնի արևան պետությունների։